domserin me që krivatër vor, freznojin me që jelujt pidi une na, qina kanë gërgesë. Gërgesë kitesin që, hrabara kinë me që të këmë me së vëranë më këpacen, vëranin turë dik-nik në shtracen, dik-nik nëri këllëkun vëreve krak, varri adika lujësën e orkestrë gënë vake u marti gërgesë këmatnin. Վիլյամ Սարոյան Սիրանուշ Ղուկասյանի մատուցմամբ մոնո ներկայացումն ու մոնո թատրոնն իմ տարեջքն են, ասում են նա։ Այն հնարավորություն է տալիս գալու ոչ միայն բեմը, այլ նաև լինել հանդիսատեսին առավել մոտ ու առավել անկեղծ։ Միշտ կողմ եմ եղել ավելի շատ բաց բեմին, այսինքն կուզենամ, որ հանդիսականի աչքերը տեսնեմ, կուզենամ, որ հանդիսականի շփումը, զգացողությունը, շունչը զգամ։ Այդ առումով մոնո ներկայացումը տալիս է մեծ-մեծ հնարավորություն։ Ռեժիսոր դառնալը եղել է երազանք, որն անմնացորդ իրականության է վերածվել։ Հաջողության հասնելու գրավականը երբեք չհուսահատվելն է, անգամ այն պարագայում, երբ շուրջն ամեն ինչ մռայլ է ու մութ, դիչ հարակամներով ու հոռետեսներով։ Ռեժիսորն անկեղծորեն խոստովանում է, որ իրեն ուժ ու նոր լիցքեր են տալիս ոչ միայն բարի, այլ նաև վատը կամեցողները։ 70 տարեկանում անգամ Սիրանուշ Ղուկասյանը լեցուն է ոգևորությամբ։ Երբեք չեմ խուսափել իմ տարիքից, որովհետև տարիքը որևէ կապ չունի գործունեության հետ, տարիքը ընդհանրապես բեռ է, որը դու տանում ես։ Եվ անշուշտ այդ տարիների ընթացքում ես հասցրեցի անել այն, ինչ երազում էի, բայց ինչպես երազումելը դեռ չեմ հասցրել։ Տիկին Ղուկասյանը նպատակ ունի ստեղծել 4 ժանրից բաղկացած մանկապատանեկան թատրոն։ Անվերջ աշխատում է ու ստեղծագործում, հերթական տիկնիկն ու ներկայացումն արդեն պատրաստ են։ Հովհաննես Թումանյանի անհաղթ ակտորը 2 ժանրով։ Ոսկի եմ գտել, ոսկի, հալալ, աշխատած, քրտինքով վաստակած ոսկի, որը թակավոր ուզեց խլել, բայց չմարսեց։ Երբ փոքր էի, հավաքում էի տիկնիկներին ու նրանց կարգադրություններ անում, հետո հասկացա, որ դա էր հենց իմ մեջ ապրող ռեժիսորը։ Սիրանուշ Ղուկասյանը ցավով է փաստում, որ շատ քիչ է խոսվում 88-ի երկրաշարժից մեկ ամիս անց իր նախաձեռնությամբ ստեղծված Հուսո Փարոս հոգեբանական կենտրոնի մասին։ Աշխատել են վախեցած ու խղճ երեխաների հետ, օգնել են նրանց կայունացնել փոքրիկների ներաշխարը տիկնիկների միջոցով։ Սա Սիրանուշն էր, այն երեխաները, որոնք կորցրել էին շնչելու հնարավորությունը, ծիծաղի միջոցով հանում էին։ Երբեք չի փոշմանել մասնագիտության ընտրության հարցում, ուսանողական ընկերների ու դասընկերների մասին էլ խոսում է մեծ ակնածանքով։ Լսեք ինչ հրաշքներ են, այսօր Հայոց թատրոնում միայն մեր կուրսեցիներն են։ Վլադիմիր Սեփեչյան, Մոսկվայի գլխավոր նկարիչը, Արմեն Խանդիկյան, դրամատիկական թատրոնի գլխավոր ռեժիսոր, գեղարվեստական ղեկավար, Վահե Շահվերդյան, Սունդուկյանի թատրոնի գեղարվեստական ղեկավար, դե Սիրանուշ Ղուկասյան, Սվետլանա Քոչարյան, բոլորս թատրոնում ենք։ Տարիների ընթացքում բազմից է գնահատվել Սիրանուշ Ղուկասյանը, շատ պատվոգրեր, շնորհակալագրեր ու դիպլոմներ է ստացել։ Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչը վերջերս նաև արժանացել է Թատերական գործիչների միության ոսկե մեդալի։ Կարևորելով ձեռքբերումները, շեշտում է, որ իր համար ամենաթանկը շարունակում է մնալ հանդիսատեսի սերն ու գնահատականը։ Ես սիրում եմ, երբ հավատում են ինձ։ Ընդհանրապես, եթե որևէ մեկին չեն հավատում, ոչինչ չի ստացվում։ Հավատը դա սերն է, հավատը դա ունակություն չէ, ունակություն կարող է ունենաս, բայց եթե հավատ չունես որևէ մի հարցի շուրջ, փոքրիկ անգամ չես կարող հասնել։ Տիկին Ղուկասյանը նաև գրքերի հեղինակ է, Թարթարի երգը, Սրտերի քաղաք Գյումրի, ինչպես նաև բազմաթիվ մենագրություններ ունի։ Նրա աշխարհն անծայրածիր է, լավատեսության ու կենսասիրության մարմնացում, ապրում, աշխատում և արարում է երիտասարդական ավյունով։ Սիրանուշ Ղուկասյան ռեժիսորը դեռ շատ ասելիք ու անելիք ունի։ Նազել Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։